Սակայն երբ լսեք պատերազմների ձայներ կամ պատերազմների լուրեր, չխռովվեք, որովհետև դրանք պետք է լինեն, բայց դա դեռ աշխարհի վախճանը չէ։ Ազգ ազգի դեմ կելնի, եւ թագաւորություն թագաւորության դեմ։ Տարբեր տեղերում երկրաշարժներ կլինեն, սով, համաճարակ ու խռովություններ, բայց այս ամենը սկիզբն է նեղությունների։ Ձեզ էլ դատարաններ կհանձնեն, եւ ժողովարաններում ծեծի կենթարկվեք։ Իմ պատճառով կառավարիչների ու թագաւորների առաջ կկանգնեք վկայություն տալու նրանց եւ բոլոր հեթանոսներին։ Բայց նախ պետք է Ավետարանը քարոզվի։ Եւ երբ ձեզ տանեն դատարան հանձնելու, նախապես մի մտահոգվեք եւ մի մտածեք, թե ինչ պիտի խոսեք, այլ ինչ որ այդ ժամին ձեզ տրվի, այդ խոսեք, որովհետեւ դուք չէ որ պիտի խոսեք, այլ Սուրբ Հոգին։ Եղբայրն իր եղբորը մահուան կմատնի եւ հայրը որդուն։ Զաւակները ծնողների դեմ կելնեն ու կսպանեն նրանց։ Եւ բոլորը ձեզ կատեն իմ անուան պատճառով։ Բայց ով որ մինչեւ վերջ համբերի,